օրն ալ թույլ են տվել աշխատում։ Աշխատում եք, իսկ ինչի ձեր բանվորները դիմակներ չունեն։ Գիտեք ինչ կա, ես աշխատանքի ժամանակ քրտնում են, ավելի դժվար է իրանց համար շնչելը։ Ամենայնդեպս իրարուց հեռավորությունը պահպանվում է։ Երևի հիմա ճիշտ ժամանակ է ճանապարհները այսպես վերանորոգելու, որտեվ համատաբար քիչ մեքենա կա, երևի մի քիչ նպաստավոր է մեքենաների առումով, այդտեղ աշխատում ենք։ Շատ շատ բան եք բաց թողել ձեր պլաններից։ Մեր պլաններից համարյա մի 30% գործը պետք է արած լինեն, բայց առայժմ մի 10%, մի 20%։ Տեսնում եք, շունը հանել է ձեր զբոսանքի կարանտինի պայմանները։ Դե հիմա ասում են, քանի որ ամբողջ աշխարհում կենթանիների հետ թույլատրվում է դուրս գալ զբոսանքի, ստացվում է, որ կենթանիներն են մեզ տանում զբոսանքի, ոչ թե մենք իրեն։ Ինչ է փոխվել, այո, հիմա ինչ է փոխվել ձեր կյանքում այս օրերին, այս մի ամսվա ընթացքում, որ մենք մնատանը հորդորի ներքո ենք ապրում։ Ոչինչ չի փոխվել, տնից եք աշխատում։ Համարյա թե չէ, ես միշտ տնից եի աշխատում, հիմա էլ եմ աշխատում տնից։ Ձեզ համար լավ է։ Միակ վատը այնա, շանը 3 անգամ մատալու տեղը աշխատում եմ մի անգամ։ Մի անգամ, մի 2 անգամ էլ մոտակայքում մենակ տամ։ Դա մի քիչ դիսկոմֆորտ։ Դա այսինքն էս շունն է դուժել այս ամբողջ կարանտինից։ Այո, շունը դուժել է։ Բայց ամբողջ աշխարհում շները հիմա շատ շատ են զբոսնում, քանի որ դիսկոմֆորտ process է գրել բան եւ այլն։ Հա հիմա գրել եք, այսինքն։ Հա գրել եք, նորեք դուրս եկել։ Լավ, եւ մի հարց։ Այն նույնիսկ նրանք, ովքեր միշտ տանն են աշխատել, հիմա բողոքում են, որ կենտրոնանալու խնդիր ունեն։ Ձեզ համար ոչինչ չի փոխվի։ Դեպրեսիվ վիճակներ կան, չէ, բալիբոմ, մի քիչ կա։ Բայց որ ասեմ գլոբալ ինչ-որ որոշիչ դե է, դերը խաղաց է, չէ։ Շատ լավ։ Դու մեն մնալ տանը, ինչպես եք դիմանում այդ պահանջին։ Կարո՞ղ եք շինարար ենք, մեզ թույլ են տալիս, մենք աշխատում ենք։ Մի քանի օր է թույլ են տալիս։ Իսկ այն օրերին, որ չաշխատեցիք, շատ էին վնասները։ Դե կա էլի, հələ վնասները հետո Երևան։ Դեռ չեք հաշվել։ Չէ։ Այգի եք դուրս գալիս։ Դուրս գալիս, այո։ Դասերը օնլայն են։ Դասերը օնլայն են, այո։ Իսկ զբոսանքը օնլայն չի կարող լինել։ Ամբողջ օրը դասանում զորով եմ անում տնից, որ մի քիչ գոնե օդ շնչի։ Շատացել են, չէ՞, դասերը օնլայն այդ իր համ երաշտական դպրոց, համ հիմնական դպրոց։ Երաշտական դպրոցն էլ է օնլայն իրականացնում։ Երաշտականն էլ, դաշնամուրը, վոկալը, ամեն ինչը օնլայն։ Շատ լավ է։ Լավ է, որ երեխաները ոչինչ բաց չեն թողնի։ Այո, այո, իհարկե։ Բայց մյուս կողմից էլ ամբողջ օրը երևի ձեր տանը դպրոց է եւ պետք է չխանգարեք։ Ինչ պետք է անեն ամբողջ օրը։ Ինչու՞ էս տարիքում դժվար է ինքնա պատրաստվել մենակով դրա համար։ Բարձր, իսկ մեծերը ինչ են անում ամբողջ օրը, ովքեր ստիպված են մնալ տանը։ Մեծերը ինչ եք անում դուք օրինակ։ Տնային գործեր, ուտելիքը հավաքել։ Ուտելիքն էլ է, չէ՞, ուտելիք պատրաստելն էլ է, չէ՞, ավելացել։ Դա։ Այո, այո։ Չեմ հասկանում, սկսել ենք շատ ուտել, թե սկսել ենք շատ պատրաստել ուղղակի։ Սկսել ենք շատ ուտել։ Շատ ուտել, ինչ որ երևի հաճուկ ստանանք մի բանից, ուրիշ բաներից էլ չենք ստանում, դրա համար ուտելուց։ Ինձ թվում է ամեն մեկը իր համար ինչ որ դաս, ասենց քաղի թե կունենա, որովհետև մարդիկ կիսվել են, մեկը ինչ որ մի դասա ունենում, մեկը մյուս դասը, բայց ինձ թվում է ամեն մեկը ավելի շատ կգնահատի իր կյանքը, իր աշխատանքը, իր ազատությունը ունենա։ Ինչ որ լավ բան կա սրանում։ Լավ բան են, որ երբ որ կարանտինը կրծնի, մարդիկ հավեսով կաշխատեն, ինձ թվում է հավեսով կգնան, կգան գործի։ Ուրախությամբ։ Այո, ուրախությամբ, ինձ էլ թվում։ Դուք անձամբ աշխատում եք։ Ես ոչ, ոչ, չեմ աշխատում։ Բայց պատկերացնում եմ, եթե աշխատեի, ինչքան մեծ հաճույքով, ես էլ կուզենայի նույնիսկ աշխատեի արդեն այս պահին։ Նույնիսկ նրանք, ովքեր տանն են, ձանձրանում են կարանտինի պայմաններում տանը մնալու։ Ես նախանձում եմ այն մարդկանց, որ տնից աշխատում են օնլայն հիմա։ Ուսուցիչները, չնայած իրանց նագրուսկան շատ-շատ մեծ է, բայց էլի կյանքի մեջ են, օրինակ իրանք։ Պարզ է։ Իսկ ինչ կասի աշակերտուհին։ Օնլայն կյանքը ինչպիսին է։ Շատ վատ է։ Հա, ինչու։ Դե իրար չենք տեսնում։ Հետո կարող է հաջորդ դասարանը արդեն ուրիշները լինեն, մենք բավջե չենք տեսնի ոչ իրար։ Դա հարմար չի տանը, քո գրասեղանի մոտ նստած ես,
Հողաթափիկներով եւ դասեսադը։ Ոչ։ Չես ուզում։ Ես 12-20 օրա ես տանից դուրս եմ եկել։ Ես առաջ անգամ հեռախոսի խաղեր եմ ցուցել։ Հա, որ սարքել տակ։ Նա մեր երեխեքը ծով կարա բանան։ Հա։ Բարձր։ Իսկ ինչպես եք տանը դիմանում։ Սովորաբար ասած սելևիզոր եմ նայում։ Սպառումք կա էլի, հա։ Սպառումք։ Լուրերը լիքը կորոնավիրուսի մասին։ Ինչ եք մտածում, այսպիսի բան չենք տեսել, չի եղել աշխարհում, որ ասեն մնացեք տան։ Ես սրանի չի եղել, ուրիշ բան ա եղել։ Բայց ժամանակ ասում էին մնացեք տանը, երբ ա եղել ասեն մնացեք տանը։ Քանի թվականը։ Հա, էլ դից կարանտին ա եղել։ Եղել ա, հա։ Հիշում եք այդպիսի բան։ Այո։ Հարազատներին վաղուց չեք տեսել։ Հա, վաղուց չեմ տեսել։ Ես մնացել եմ մենա։ Լավ եղեք, առողջ եղեք։ Մերսի։ Այստեղ ինչ-որ անտուն մարդ է իր համար այսպես ինչ-որ կացարան գտել, բնականաբար, քանի որ պահանջում են մնալ տանը, եւ մարդիկ, մարդը, որը տուն չունի, այգու այս փոքրիկ խաղային տաղավարում իր համար տանը մնալու պայմանները ստեղծել է։